Բարևձեզ, Իրավունք TV տաղավարում այսօր հյուրընկալել ենք Եղիշե Չարենցի անվան գրականության եւ արվեստի թանգարանի տնօրեն, գրող բանասիրական գիտությունների թեկնածու Կարո Վարդանյանին։ Շնորհակալություն եմ հրավերը չմերժելու համար, պարոն Վարդանյան։ Ես էլ շնորհակալ եմ հրավերի համար։ Անցյալ տարի 2020 թվականը ծանր տարի էր, բայց շնորհ դրան դուք բավականին ակտիվ գործունեություն ծավալեցիք եւ թանգարանում եւ գիր գրեցիք եւ արցախյան երեխաների համար բարեգործական շատ միջոցառումներ կազմակերպեցիք, քիչ պատմեք, եթե ամփոփենք ամբողջ տարին։ Ու այդպես շատ երկար կտևի, որ ամբողջությամբ կարող փորձեմ ընդգրկել 2020 թվականի մեր գործունեությունը, ասեմ միայն, որ երբ որ մարտից, դե մենք բոլորս լավ հիշում ենք այդ սահմանափակումները, խիստ սահմանափակումները կենսագործվեցին, այսինքն տեղաշարժի առումով միայն ծայրահեղ անհրաժեշտության դեպքում, այն էլ տեղաշարժման թերթիկներով եւ այլ եւ այլ, կատվածահար եղավ Հանրապետությունում ամեն ինչ, այդ թվում նաեւ մշակութային, գիտական, գրական կյանքը։ Մենք այդ գիտակցությունն ունեինք, քանի որ անորոշ էր, որքան պիտի շարունակվեր այդ վիճակը, մանավանդ որ 6 ամսով, հետո էլի 6 ամսով, այսինքն հետագայում շատ դժվար էր լինելու վերականգնվելը, բնական հունի մեջ մտնելը, մեր ռիթմը վերականգնելը, ահա այդ պատճառով հենց առաջին իսկ օրերից մենք որոշեցինք մեր էջով, թանգարանի պաշտոնական էջով հիմնականում մեր գործունեությունը շարունակենք։ Հիմնական գործառույթները իհարկե մեծապես տուժեցին, նկատի ունեմ, որ թանգարանը հիմնականում զբաղվում է արխիվների համալրմամբ, մշակմամբ եւ շրջանառմամբ, դա մասնակի է կատարվել։ Իսկ միջոցառումների առումով, մենք միջոցառումների մեր բաժնով ամեն օր եղել ենք թանգարանում, գիտական բաժինների առաջադրանք էր դրված, որ ամեն շաբաթ լինեն եւ մեր մշակած խորագրերին համապատասխան մեր արխիվներից փաստաթղթեր, լուսանկարներ հանեն, այսինքն միջոցառումները առանձին շատ արագ վերաճեցին խորագրերի, միջոցառումների շարքի։ Այս պահին ես պիտի հիշեմ, ճանապարհին ես դա էի հիշում, քանի որ արդեն երրորդ օրն է, ցավով հետևում եմ, թե ինչպես մեր հայրենակիցները այդպես հուսահատ ճիքերով տարբեր տեղեկատուներից, հանրագիտարաններից, ձեռնարկներից վեր են հանում Շուշիի կյանքի տարբեր հանգրվանները, լուսաբանող փաստեր, դրվագներ, այսինքն մենք մեզ սկսել ենք ապացուցել, որ Շուշին մերն է եղել, ոչ միայն մերն է եղել, այլև եղել է հայ իրականության կարևորագույն կենտրոններից մեկը։ Ահա ակամա հիշեցի, թե ինչպես մայիսին 2020 թվականի առաջին 10 օրը պարզապես մենք մեր էջը հագեցրել էինք Շուշիով, այդ մայիսյան հերոսամարտերի համատեքստում ամեն օր Շուշիի հասարակական մշակութային կյանքի մի կողմն էինք ներկայացնում, խորագիրը կոչվում էր Շուշիի մշակութային կյանքի մեկ դարը, 1820-1920 թվականներ, այսինքն մայիսի 1-ին ենթադրենք ներկայացնում ենք թատերարվեստը, եւ այնպիսի նյութեր դուրս եկան մեր արխիվներից, թատերական ֆոնդից, ասենք այս դեպքում, որոնց մասին ինքներս էլ չգիտեինք կամ լիարժեք չգիտեինք, ինչպիսի հրաշալի թատերական գործիչներ եւ տեղում ստեղծագործող եւ հյուրախաղերով Շուշի մեկնող խմբերը, հաջորդ օրը երաժշտարվեստը, երաժշտական կյանքը, աշուղական խմբեր, դասական խմբեր, մեկ այլ օր ներկայացնում ենք Շուշիում լույս տեսած պարբերականները, հաջորդ օրը ներկայացնում ենք այն կրթական հաստատությունները, որ գործել են Շուշիում, ինչպիսի անվանի մտավորականներ են դասավանդել, ինչպիսի անվանի շրջանավարտներ են տվել, եւ այլն եւ այլն, այսինքն 10 օր անցած Շուշի, եւ սա ընդամենը մեր այդ միջոցառումների հոլովույթում մեկ խորագիրն էր, նաեւ ընթացքում այդպես պատմողական ցուցադրական միջոցառումներից կարողացանք անցում կատարել նաև համերգաշարեր դեպի թատերական ներկայացումներ, այսպես ասեմ, հպարտանամ կամ չգիտեմ պարծենամ, որ նույնիսկ մրցակից դարձանք թատերական ու համերգային կազմակերպություններին։
ինչ վերաբերում է արդեն սեպտեմբերին Հանրապետությունը պատուհասած պատերազմին, այդ ընթացքում առավելապես մենք մեր գործունեությունը սևեռեցինք Արցախից Հայաստան ժամանած ընտանիքների եւ մասնավորապես երեխաների ժամանցը կազմակերպելուն, կարողացանք արագ գտնել նաեւ գործընկերներ եւ եթե ամեն օր մենք Արցախի երեխաներին փորձում ենք մի թատերական ներկայացումով, կրթական ծրագրով, համերգային ծրագրով 1-2 ժամ նրանց ժպիտ պարգևել, կտրել այդ դաժան իրականությունից, ապա մեր գործընկերներն էլ ապահովում էին նրանց համար նվերների, գրենական պիտույքների, խաղալիքների փաթեթներ։ Երկու խոսքով սա կարող եմ ասել, շատ-շատ հագեցած էր եւ այդ ընթացքում ավելի-ավելի ամրապնդվեց մեր կապը Հանրապետության լրատվամիջոցների հետ, այդ թվում առաջիններից մեկը նաեւ Իրավունքն է, ովքեր մշտապես հետևում էին բոլոր մշակութային հաստատությունների գործունեությանը, եւ ասեմ, որ չի եղել շաբաթ, որ մի քանի հարցազրույց, մի քանի հանդիպում եղած չլինի լրատվամիջոցների հետ, միշտ էլ հետաքրքրվել են, որ առաջիկա իրադարձության տարելիցի, տարեդարձի առնչությամբ ինչ ենք նախաձեռնում, ինչ ծրագրեր ունենք եւ այլն եւ այլն։ Ժամանակի շունչը արտահայտվեց նաեւ կորոնապատում ձեր գրքում։ Ինչ մտահղացում է, ինչ հանգարց կորոնապատում։ Զուգահեռ ես ինքս վաղուց ստեղծագործում եմ երգիծանքի ժանրում, այսինքն մեր իրականությունը բոլոր ժամանակներում վերջին տարիներին առավել եւս ահռելի նյութ է տալիս։ Բայց եթե որպես հրապարակախոս ես անդրադառնում, երևի թե դրանով ոչ մեկի չես զարմացնի, մանավանդ որ իրադարձություններ կան, որ վճռորոշ են, բախտորոշ են, իսկ երգիծական գրչով դա ավելի տպավորիչ ու ազդեցիկ է դառնում։ Ահա մինչև ձեր նշած կորոնապատում այդ գրքույկը, դրանից առաջ այդպես կսմիթավոր հիշատակարանը Թատորյակը ես կոչեցի, վերջին մեր 3 տարիների իրադարձություններն են երգիծաբանի աչքով, համապատասխան զվարճանկարով, ծաղրանկարով, իսկ քանի որ ինչպես անդրադարձանք մարտից արդեն համաճարակն էր ամեն ինչ որոշում, եւ համաճարակի պայմաններում ինչպես է իրեն դրսեւորում հայ ժողովուրդը, հայ մարդը, քաղաքաբնակ կամ գյուղաբնակ, եւ այդպես դա ոչ միայն ընդհանուր առմամբ իհարկե ողբերգություն է, բայց իր զվարճալի նաեւ դրսեւորումներով, ահա որպես օրագիր այնտեղ ամսաթվերով, եթե թերթեն այդ երկրորդ գիրքը, որ Աշնանը լույս տեսավ, եւ ես քանի որ թեման հիմնականում պայմանավորված էր այդ համաճարակով COVID-ի, ուղակի կամ անուղակի, Հատորյակը կոչեցի կորոնապատում, եւ ամեն հրապարակումը բավականին մեծ արձագանք էր ունենում, մարդիկ զվարճանում էին, միտքը նաեւ ծիծաղով այդ կաթվածը հար վիճակը տանելի դարձնել, հումորով հաղթել դժվարություններին, այդ էր նպատակը։ Թանգարանը ինչ նոր ծրագրեր ունի 2021 թվականին։ Մենք արդեն դեռևս անցած տարվա վերջին ուրվագծեցինք 21 թվականի անելիքները, առաջնահերթ բնականաբար հիմնական գործառույթները հաստատեցինք մեր գիտխորհրդով, նկատի ունեմ արխիվների մշակման աշխատանքները գիտական բաժինների համար, այսինքն ամեն բաժին գիտի ինչ ծավալի արխիվ պիտի մշակի, ամեն գիտաշխատող գիտի իր անելիքները, հաստատված են հեղինակները նաև գրականության, թատերարվեստի, երաժշտարվեստի եւ կինոարվեստի ասպարեզներում, համալրման աշխատանքները, ինչպես պիտի փորձենք այդ սուղ պայմաններում ապահովել մեր մասնաճյուղերի, 5 մասնաճյուղը ունի գրականության արվեստի թանգարան, նրանց բնականոն գործունեությունը, եւ իհարկե միջոցառումների թևը, որ մեր կարևորագույն գործառույթներից է, իսկ հիմա առավել եւս, որովհետեւ նորից եմ շեշտում 20 թվականի այդ ակտիվության արդյունքում մեր լսարանը սովորեց մեզանից անընդհատ մի նոր բան ստանալ։ Ահա 20-ից ավել հոբելյաններ ենք առանձնացրել 21 թվականին, որոնց պիտի անդրադառնանք այս կամ այն կերպով,
Եվ ընդհանրապես բացի այդ նախատեսածից գրեթե ամեն օր ինչ որ միջոցառում կա մեր թանգարանում։ Տակավին 3-4 օր առաջ մենք ամփոփեցինք մի շատ կարևոր ցուցադրություն նվիրված 60-ական թվականների անկախականներից Հայկազն Խաչատրյանի կերպարվեստի գործերի ցուցադրությանը, գիտեք, որ այդ ազգային միացյալ կուսակցության 3 համադի հիմնադիրներից մեկն էր, այսինքն նաև նկարում էր այդ կերպարվեստը առիթ դարձնելով մեծ լսարան ունեցանք, այցելուները շատ էին, փորձեցինք ցույց տալ, թե այդ 60-ականներին պատկերացրեք Երկաթե վարագույրից այս կողմ այդ ռեժիմի, խիստ ռեժիմի պայմաններում մարդիկ երազել են անկախություն, ինքնիշխանություն, Հայաստանի ազատություն և ինչպիսի պայքար են մղել, ինչպես շատերը իրենց կյանքը մաշել են բանտարկելության մեջ, այսօր դա շատ կարևոր է հանրությանը ցույց տալ, որ մենք ինչպիսի գանձ ունենք իդեմս անկախության, որի գլխին այսպիսի ամպեր են այս մեր օրերում կուտակվել։ Առաջիկայում ևս բանակի օրվան նվիրված մի քանի միջոցառում ենք նախատեսել, այնպես որ այս տարի ևս հագեցած է լինելու և փորձելու ենք, իհարկե առանցքում միշտ շեշտադրելու ենք, ինչպես ավանդաբար, հայրենասիրական այդ առողջ միջոցառումները։ Ասեմ նաև արդից օգտվելով, որ ժամանակին այսպես կես կատակ, չասեմ հեգնանքով, միշտ դիտողություններ ենք ստանում, որ ինչու է ձեր թանգարանում շարունակ, չգիտեմ, Անդրանիկ ու Նժդե հնչում, նորագույն զինյալ պայքար հնչում, ֆիդայական շարժումներին եք անդրադառնում, Արցախյան ազատամարտին, չէ՞ որ սա պատմության թանգարան չէ, սա քաղաքացիական, իսկ մեր օրերում արդեն այդպիսի հարցեր չեն տալիս, որտեղ հենց դրա պակասն էր, որ մեզ բերեց կամ ունեցրեց այսպիսի հանգրվանի առաջ։ Այնպես որ մենք միշտ այդ հայրենասիրական միջոցառումները կամ ցանկացած միջոցառման մեջ այդ հայրենասիրական հենքը պահելու ենք։ Օնլայն տարբերակը չեք վախենում, որ կխլի ձեր հաճախորդներին։ Սովոր են օնլայն դիտել ամեն ինչ և չեն հաճախի արդեն։ Չէ, բացարձակապես, որովհետև այդ առցանց աշխատանքը շատերին հնարավորություն տվեց բացահայտելու իրենց համար թանգարանը, և երբ որ նայում էին միջոցառումը, նաև այնտեղ հարակից տեղեկություններ էին քաղում մեր Էջիս թանգարանի մասին, և հետագայում, որ այդ սահմանափակումները հանվեցին կամ թեթևացան, այցելուները շատացան մեր, շատ են գալիս, հիմնականում դպրոցներից, բուհերից, մանավանդ, որ մեր ցուցադրությունը տեսել եք, մենք կազմակերպել ենք որպես ուսումնաօժանդակ ձեռնարկ, այսինքն մեր դպրոցներում, բուհերում դասավանդվող մանավանդ քաղաքացիական ծրագրերը երևում է մեր ցուցասրահներում, վերջին 300 տարվա քաղաքացիական պատմությունը բոլոր քաղաքական գործիչներով, հայագետներով, գրողներով, այդ բոլորը ներկայացված են իրենց ժամանակի մեջ, իրենց ժամանակակիցների մեջ, այնպես որ մարդիկ գալիս են, հետաքրքրվում են, դիտում են։ Որպես մշակույթի գործիչ գրող, դուք անդրադառնում եք նաև երկրի քաղաքական թեմաներին, անմաս չեք մնում, և հաճախակի, երբ որ անդրադառնում են, մտածում են ժողովրդի մասին, մի այսպիսի կարծիք կա, ասում են ծախված են։ Ինչպես եք վերաբերվում։ Ծախված, գիտեք, մեր դաշտը այնքան փոքր է, կոնկրետ ինձ համար, ով ինչ-որ հայտարարություն անում է մեր մտավորական շրջանակներից, ես գոնե ես անչափես գլխի եմ ընկնում, որտեղից է գալիս նրա ձայնը, ինչ դիտավորությամբ է գալիս, բայց հիմնականում դրանք արդար մտահոգություններ են, ընդհակառակը ես այսպես կարող եմ ասել, եթե մտավորականը լուր է, անտարբեր է և ինչ-որ կերպ չի արձագանքում երկրի առաջ ծառացած այս աղետին, ծախվածը հենց նա է, ով որ լուր է, ինչպես կարող ես, մանավանդ մտավորականը իր փորձով, իր ստեղծագործության բերումով շատ ու շատ ավելի է կարճած, կապված իր ժողովրդի պատմական ընթացքի, ապագայի հոգսերով, հեռանկարներով, պարզապես իրավունք չունի մտավորականը լուր մնա։ Այլ բան է, որ ոմանք, չգիտեմ, անկեղծ չեն կամ խոսում են այս ու այն միտումներով։
Եկեք հիշենք մեկ այլ մտավորականի Արմեն Մարտիրոսյանի, որը նույնպես լուրջի, բայց հակա։ Բարեբախտաբար նա արդեն բավականին ժամանակ ոնց որ թե լուր է, բայց դե ճանաչելով այդ տեսակը, որ մեր մեջ կա, արմատավորվեց, այդ լրությունն էլ հարաբերական է։ Գոնե նա երբեք չի թաքցրել իրեյությունը, բայց այդ առումով օրեցօր նոր մտավորականներ են այդ կողմերով դրսևորվում, սա ինձ ավելի շատ մտահոգում։ Մարդիկ, որոնց միշտ համարել ենք ազգային մտահոգ երկրի ժողովրդի հեռանկարներով, հանկարծ սկսում են ինչ-որ բաներ, հաղորդագրություններ, գրառումներ անել, փորձելով արդարացնել, հիմնավորել կատարվածը ու դեռ չգիտեմ կատարվողը։ Պայքարեցին, կռվեցին, ընկանգերի և անտեսվեցին, դա էր արդյունքը մեր կռվի։ Սա մի ողբերգություն է, որ միայն մեր ողբերգությունը չէ, դա նաև մեր մի քանի սերունդների, գալիք սերունդների ողբերգությունն է, որովհետև գիտեք, նույնիսկ զոհվելը, կերևարվելը պիտի իմաստավորված լինի, միակ արդարացումը զոհվելու, գերի ընկնելու հայրենիքի պաշտպանությունն է, ամեն սանտիմետրի անկախության պաշտպանությունն է, բայց չգիտեմ ինչ կատարվեց, դեռ շատ երկար ժամանակ է պետք, որպեսզի մենք հստակ գնահատականը տանք այն իրադարձությունների, այն իրողության, որի չգիտեմ ականատեսն ու մասնակիցն էինք ակամա մենք, ինչ վերաբերում է գերիներին, մեր գերեվարված զավակներին, հայրենակիցներին, տեսեք, երկու ամսից ավել արդեն ժամանակ է անցել, այդ հրադադար ասեմ, կապիտուլացիա ասեմ, բայց այս երկու ամսում մենք նույնիսկ չենք ձևակերպել մեր առաջնահերթությունները, զբաղված ենք միմյանց մեջ մեղավորներ փնտրելով, ուշացումով, երբ որ ձևակերպենք այդ առաջնահերթությունները, առաջինը պետք է լինի գերիների վերադարձ, նախ հնարավոր հստակեցում, թե որքան գերի ունենք մենք, դա էլ անորոշ է, և ամեն գնով գերիների վերադարձ, որովհետև եթե մենք չունեցանք մեր գերիներին, ընտանիքը չունեցավ իր գերեվարված զավակին, կամ նրա, չգիտեմ, զոհված զավակի աճյունը չունեցավ, նա ի վիճակի չի լինելու կազմակերպվելու և այլ բանի մասին մտածելու, թե ինչպես եղածը պահել, ամրապնդել գալիքի համար, այնպես որ գերիների վերադարձի խնդիրը մեր ամենաառաջին խնդիրն է կամ առաջին խնդիրներից մեկն է։ Նրանք պաշտպանեցին հայրենիքը, իսկ հայրենիքը իրենց չպաշտպանեց։ Չասենք հայրենիքը չպաշտպանեց, որով պարզապես իհարկե գիտակից մարդիկ ցավում են ամեն օր, ամեն ժամ են ցավում, առավել եւս նրանք, ովքեր մոտավորապես գիտեն ինչ է նշանակում լինել թուրքի ազերին, էլ դեռ նույն թուրքն է, թուրքի գերի, մեկ ժամ շուտ, մեկ րոպե շուտ այդ տղաներին հայրենիք վերադարձնելը էլի մեծ-մեծ ձեռքբերում պիտի լինի, պետք չէ վերագրել հայրենիքին, ուրիշ բան, որ մենք ամեն օր հետևողական չենք այդ հարցը բարձրացնելու, լավ, եթե մեր իշխանությունները չունեն այդ բավարար հնարավորություններն ու կամքը, մենք պիտի հնարավոր բոլոր ատյաններին դիմենք, չգիտեմ, մեր առաջնային դաշնակից Ռուսաստանը կլինի, Իրանը կլինի, միջազգային կազմակերպությունները կլինեն, ամեն օր, ամեն ժամ այդ առումով պիտի թմբկահարենք նրանց դռները, մեր գերիները չեն կարող երկար մնալ, մանավանդ որ ազերին շատ լավ գիտի, որ դա մեր ժողովրդի ամենաթույլ տեղն է, ամենաթույլ տեղն է և ամուր կարչել է այդ թույլ տեղից։ Խոսում ենք ադրբեջանցիներից, թուրքերից, բայց մեր մեջ էլ մենք շատ դաժան ենք վերաբերվում, քանի որ այսօքի հետ ծաղկի գներն են ավելացել, բիզնես են սկսել ծաղկի։ Ոչ միայն ծաղկի, նման դրսևորումներին ցավոք մենք սովոր ենք, մեր ներսի տականքը, ճարպիկը,
կարողանում է արագ կողմնորոշվել այդ անսպասելի իրադարձությունների ժամանակ փորձել հնարավորինս շահած դուրս գալ։ Այս դեպքում ևս այդ ցավալի դրսևորումները եղան, այսքան զոհ, այսքան թաղման արարողություն ոչ միայն ծաղկի այդ չգիտեմ դաշտում դա զգացվեց, ընդհանրապես սկո ծառայությունների այդ բոլոր ասպարեզներում զգացվեց։ Իհարկե շատ արագ բարձրաձայնվեց այդ մասին, գոնե շատերը սկսեցին արդարանալ, չգիտեմ, ինչ-որ իբր թե բերում են, կներն են բարձացել, իրենք էլ այդպես են բերում, ամեն դեպքում չկա ընտանիք, որը չունենա զոհ։ Նույն ծաղկա վաճառը, եթե ինքը չունի զոհ, ունի մի հարազատի զավակ, չէ, այսպես է, այսպիսի պահերին է, որ հստակեցվում է, մենք որպես հանրություն, որպես ժողովուրդ կարողանում ենք միասին դիմակայել այսպիսի իրադարձություններին, փորձություններին, թե մեր մեջ այդ ճարպիկներին աշկենք փակում նրանց գործողությունների վրա եւ այլն եւ այլն։ Ամեն դեպքում ցավով պիտի ասեմ, որ ճիշտ եք նկատել նման արատավոր դրսևորումներ ծագեցին հենց առաջի օրերից, ի հայտ եկան եւ հիմա էլ շարունակվում են։ Մեր մեջ էլ մենք շատ մասնատված ենք, ոխնակ մտածեն գերիների մասին, մեկս մեկին վիրավորում ենք, նիկոլական, ոչ նիկոլական, պիցագզող, զոմբի եւ այլն եւ այլն, բայց չէ՞ որ Չարենցի ասելով հայ ժողովրդ քո միակ ուժը քո ձեր հավաքականության մեջ է։ Իհարկե, Չարենցի այդ կարգախոսը հավերժ ճշմարիտ է, արդիական է, միայն թե այսօր գոնե ես չգիտեմ այդ հավաքական լինելը, համախմբվելը լինելու կամ ինչի շուրջ է լինելու, ազնվությամբ եմ ասում, ինքս որ արդեն գոնե վերջի 20-25 տարին ինչով էլ զբաղվելիս լինեմ, միշտ մեր պատմական ընթացքը իմ ուսումնասիրությունների ուշադրության կենտրոնում է, այսօր ես ինքս չգիտեմ իմ ձայնը, իմ հնարավորությունները ում շուրջը պիտի համախմբեմ։ Ցավոք, ես ոչ մեկի չեմ հավատում, ճանաչում եմ և ներկաներին, և նախորդներին, և բոլոր մանրմուններին, ուժերին, որ հավակնում են մտնել, չգիտեմ, երկրի ժողովրդի փրկության ինչ-որ խոստումներով, ինքս ոչ մեկի չեմ հավատում և չգիտեմ մեր մեծ պոետի կարգախոսը ինչպես պիտի կյանքի կոչենք, ինչ կոչ անեմ ես, ում շուրջ համախմբենք։ Հայրենիքի փրկության գաղափարը բոլորիս հոգում պետք է լինի, ոչ թե խոսքերում։ Իհարկե, բոլորս շահարկում։ Ես վստահ եմ, որ նույնիսկ ամենաանտարբերը գոնե իր ամենախորխորատներում իր հոգու սրտի մի քիչ մտահոգություն ունի հայրենիքի ժողովրդի փրկության առումով, բայց այդ գաղափարի կրողը ով է, այն ազդեցիկը, որի շուրջ մենք փորձենք համախմբվել, խոսքը սրա մասին է։ Դրա համար այսպես մի փակուղային վիճակ ստեղծվեց, մեծ մասը ազնիվ մարդկանց, հանրության են ազնիվ մասը ինքը չգիտի ում շուրջ համախմբվի, որպեսզի հերթական անգամ չխաբվի, այդ թվում նաև ես։ Ինչպես եք վերաբերվում նոր նախաձեռնության մասին, ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ հանուր միության նախաձեռնության մասին, դուք տեսնում եք Ռուսաստանի հետ մեր ապագան։ Ոչ միայն տեսնում եմ, ասեմ, այլ բան ես չեմ էլ պատկերացնում։ Վերջին 150-200 տարիներին պարզապես, որ երբեմն մենք զարմանում ենք, չէ, ինչու մինչև այսօր մենք գոյություն ունենք։ Մենք միշտ այսպես ենք դրսևորվել, ինչպես վերջին ամիսներին այդ պատերազմի ամիս ու կես ժամանակ կամ դրանից առաջ փորձության ժամին մենք չենք կարողանում կազմակերպվել, չենք կարողանում նախապատրաստվել, որպեսզի պատվով ընդունենք փորձությունը և հաղթահարենք, և վերջին պահին միշտ մեր գոյությունը տկարանում ենք, բայց պայմանավորվում է մեր բնական դաշնակցի զորակցությամբ, Ռուսաստանի զորակցությամբ, ուզենք թե չուզենք, սա չի նշանակում, որ ենթադրենք իմ կամ մյուսի, ով ունի ռուսական կողմնորոշում, մեր խելքը գնում է ռուսների համար,
Ոչ, ամենևին այդպես չէ, պարզապես նա մեր բնական դաշնակիցն է։ Այն էլ այս խառնարանում, այս տարածաշրջանում, որ անընդհատ մի եռացող կացա է ու միշտ այդպես է լինելու, այս տարածաշրջանում ինչպես կարող է հայ մարդը տուրք տալ հակառուսական տրամադրություններին, բորբոքել հակառուսական տրամադրություններ։ Դա նշանակում է ոչ թե դա սովորական արկածախնդրություն է, դա նշանակում է խաղալ սեփական ժողովրդի, սեփական երկրի ճակատագրի հետ։ Այո, այս աղետը տեղի ունեցավ, նորից ինչպես միշտ, ինչպես 50 կամ 100 տարի առաջ ռուսը ուշ հասավ, մենք նստած հիմա տրտնջում ենք շատերս, որ կարող էր ավելին անել։ Իհարկե կարող էր ավելին անել, շատ ավելին էլ կարող էր անել, բայց որևէ մեկը հարց չի տալիս, հանուն ինչի պիտի անի, ինչի պիտի անի, արդյոք մենք մեր պահվածքով, կեցվածքով արժանացել ենք այդ վերաբերմունքին, որ Ռուսաստանը մեզ համար պիտի ավելին աներ։ 2.5 տարի վարվեց հակառուսական քաղաքականություն։ Այո, այո, դա ցավալի է, դա ցավալի է, դա նշանակում է, որ մեր հանրությունը, պատկան մարմինները, առաջին հերթին մտավորականները, գիտական այդ հաստատությունները, քաղաքագետները ճիշտ չեն աշխատել հանրության հետ։ Ինչպես կարելի է Հայաստանում, չգիտեմ, ռուսական պետության դրոշ վառել, ինչպես կարելի է այլացյաններում հակառուսական տրամադրություններ հնչեցնել։ Չէ՞ որ այս ամենը արտահայտվելու է, ինչ որ կերպ արտահայտվելու է, և արտահայտվեց, մենք տեսանք օրասական պահին մի քանի պետության առաջ Հայաստանը մենակ մնաց, էլի վերջում մեզ սատարեցին ռուսները, կրկնում եմ, դա քիչ է մեզ համար, բոլորս էլ զգում ենք, բայց մեղքը փորձենք մեր մեջ գտնել։ Այնպես որ այս ուշացած ասեմ, այս նախաձեռնությունը ես հույս ունեմ պետք է սատարողներ շատ ունենա, շատ ունենա, որովհետև մենք, որ ասում եմ, չենք աշխատել կամ ճիշտ չենք աշխատել մեր հանրության հետ, մենք չենք աշխատել նաև ռուսաստանյան այդ հանրության տարբեր շրջանակների հետ։ Պարզ է, մեր բնական այդ մտայնությունը, որ գալիս է դեռևս Աբովյանից, Զորավար Անդրանիկից, Թումանյանից, չէ, այդ կոնտեքստից կտրում են, մի կարծեք, թե Աբովյանը այդ կարգախոսով, նա, չգիտեմ, ամբողջ հոգով փարվում էր ռուսներին, ոչ, նա նաև տեսել էր ցարական Ռուսաստանի ամեն տեսակ հալածանք ու կամայականություն։ Անդրանիկը, որ այդպես առողջ 30-ամյա մարտական ուղի անցած, իր փորձով նաև տեսել էր ռուսների կեղծ նահանջը, տեսել էր, թե ինչպես է ռուսը թողում արևմտյան Հայաստանը, այդ ամենով հանդերձ Հովհաննես Թումանյանը, որ ամեն ինչ տեսել էր Թիֆլիսում այլուր ռուսական կառավարության փոխարքայի մեքենայությունները, բայց նրանց վերլուծությունները շարունակ մենք պետք է շրջանառության մեջ դնենք, թե սրանք մեր հայրերն են ու իրենց կյանքով անցած ճանապարհով են հաստատում, որ մենք պարզապես իրավունք չունենք հակառուսական տրամադրություններ պատվաստելու մեր մեջ։ Եվ այդ մեր ժառանգությունը առողջ հարաբերությունների, առողջ համագործակցության, հավասարի հետ արժանապատիվ համագործակցության, որ կա այս մեր հոգևոր հայրերի թողած ժառանգության մեջ, մենք չկարողացանք կամ չփորձեցինք էլ ներկայացնել Ռուսաստանին, ռուս ժողովրդին։ Հապա տեսեք, մենք գրքերից խոսեցինք, ընդամենը 2 ամիս առաջ ես մի ժողովածու կազմեցի և արագ լույս ընծայեցինք օտար հեղինակների հուշերը մեր զորավարի մասին, Անդրանիկի մասին։ Ինչ է գրում սիբիրցի մի զինվորական, ասում է, ախր 17 թվականին, երբ որ կազակները Կովկասյան ճակատից գնացին, լքեցին իրենց հեղափոխության հետևից գնացին, ասում է, նրանք իրենց հետ Սիբիր ու Բայկալ բերեցին նաև Զորավար Անդրանիկի լեգենդը, այդպիսի եղբայրություններ ստեղծել Անդրանիկը ռուս ժողովրդի հետ, և մենք փոխանակ դա պահեինք ու շարունակ գրականություն էլ կա, հենց ռուս հեղինակի վկայությունները կա, փոխանակ տարածեինք ռուսական շրջանակներում, ավելին փորձեցին որոշ շրջանակներ թշնամանք բորբոքել ռուս ժողովրդի հանդեպ, ռուս պետականության հանդեպ։ Սա կործանարար պարզապես դիրքորոշում է, որի առաջը շուտապույտ պետք է առնել, և այնպես որ ողջունում եմ այն քաղաքական ուժերին, որոնք համախմբվել են
Ռուսաստանի հետ մեր կապերը նորոգելու, ամրապնդելու գործի շուրջ։ Եվ վերջում ինչ կմաղթեք այս ժողովրդին։ Առաջին հերթին ողջամտություն։ Ողջամտություն, որ վերջապես ուշացումով կարողանան խղճի մտոք հետևություններ կատարել, թե ինչ ողբերգության ականատեսը մենք դարձանք, զոհը դարձանք, տոկունություն, որպեսզի կարողանան հաղթահարել այս ողբերգությունը, սթափվել, ուշքի գալ, որպեսզի, չգիտեմ, եղածը պահպանելու կամք, գոնե 21 թվականին մեր առաջին խնդիրը դա պիտի լինի, մեր հոշոտված սահմանները եւ մեր վտանգված պետականությունը պահպանելու կամք եմ մաղթում մեր ժողովրդին։ Փորձենք մխիթարվել միմյանցով, փորձենք զորավիկ լինել միմյանց, որովհետև պատմությունը էլ մեզ ժամանակ չի տալու սխալվելու։ Եթե, չգիտեմ, 100 տարի առաջ մենք այսպես սխալվեցինք ու պատմությունը մեզ 100 տարի տվեց, որպեսզի կարողանանք ոտքի կանգնել, Արցախ ազատագրել, ու հիմա նորից այդ ամենը ջուրը լցրեցինք, հաստատ էլ պատմությունը մեզ 100 տարի չի տալու։ Պիտի շատ արագ փորձենք համախմբվել, միմյանց սատարելով եղածը պահպանել, այնպես որ տոկունություն եւ ողջամտություն եմ մաղթում մեր հայրենակիցներին։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Մեր հյուրներ Եղիշե Չարենցի անվան գրականության եւ արվեստի թանգարանի տնօրեն, գրող, բանաստրական գիտությունների թեկնածու Կարո Վարդանյանը։